Օդի ջերմաստիճանը կնվազի։ Լեռնային շրջաններում ձյուն կտեղա, հովտային հատվածներում՝ անձրև։ Նոյեմբերի 29-ի ցերեկը, 30-ին, դեկտեմբերի 4-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Նոյեմբերի 30-ի լուսադեմին Արարատյան և Շիրակի դաշտում սպասվում է կարճատ մառախուղ, դեկտեմբերի 1-ից 3-ն առանձին շրջաններում սպասվում են տեղումներ, լեռնային շրջաններում գիշերային ժամերին ձյան և ձնախառն անձրևի, հովտային շրջաններում՝ անձրևի տեսքով։ Քամին՝ արևմտյան, 2-ից 5 մետր վայրկյանում։ Օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 1-ից 3-ն աստիճանաբար կնվազի 3-4 աստիճանով, Արարատյան դաշտում և նրա նախալեռներում էապես չի փոխվի։ Երևանում նոյեմբերի 29-ի ցերեկը, 30-ին, դեկտեմբերի 2-ի ցերեկը, 3-ից 4-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Դեկտեմբերի 1-ին սպասվում է, դեկտեմբերի 2-ի գիշերը, հնարավոր է անձրև։